Եթե հիշենք մեծ ընսեվակի խոսքերը, որ գրում էր հայրենիքը մի եզերք է, ուր գերի է մեր հոգին, կարծես թե իսկապես մեր քաղաքացիների շատերի համար սա վերածվել է իսկական գերության։ Գների այս բարձրացումը, կառավարման համակարգի անկայունությունը, հարկային խստացումները, աչխեք, ձախեք, տուգանք, տուժանք եւ այլն, այս բոլորը մտահոգում են մեր քաղաքացիներին, որոնք չունենալով այլ ընտրանք, հեռանում են հայրենիքից։ Առանձնահատուկ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրեի այսօրվա մեր կառավարության գործունեության վրա։ Ցավով պետք է նշեմ, որ կառավարության շատ անդամներ իսկապես պատրաստ չեն ծառայելու ժողովրդին, համագործակցելու ժողովրդի հետ, ականջալուր լինելու ժողովրդի խնդիրներին։ Նախարարներից շատերին, որպեսզի կարողանանք մենք որևէ հարցով դիմել, որպես պատգամավոր ամիսներ են պետք եւ հազարավոր զանգեր։ Այս քարտուղարուհի կոչված ես մեր աղջնակները կարծես հեռախոսի մյուս ծայրում լսափողի մոտ ամեն օր պատրաստ են կարմրելու իրենց ղեկավարների փոխարեն։ Ուղղակի անհասկանալի է, այս նախարարները ինչով են զբաղված։ Ժամը 12-ը գործ են գալի, ժամը 2-ից հետո որևէ մեկին տեղում չես կարողանում գտնել։ Այսօր անուններ չեմ հնչեցնում, բայց խոստանում եմ առաջիկայում, եթե շարունակեն այս գործելաոճը, եթե փորձեն իրենց նախարարական բարձունքից ժողովրդի ցավերին ականջալուր չլինել, այս անունները հնչելու են եւ փաստերով են հնչելու։ Ես ինքս ականատես եմ եղել, երբ Ֆրանսիայում, Փարիզում մեր հայ ուսանողներին այցելել էր Ֆրանսիայի ֆինանսների փոխնախարարը հանրակացարանում քննարկելու հարկային օրենսգիրքը։ Ես չեմ պատկերացնում մի հայ նախարար, որ կհանդգնի ճակերտների մեջ այցելել մի հայ ուսանողի եւ քննարկել որևէ հարց։ Հանրակացարանը չի մնացել ցավոք սրտի, ճիշտ է, պարոն Շարմազանով, բայց դա արդարացում է ոչ ելք։ Եվ կարծես այս կառավարության անդամների համար փորձադաշտ լինի, մի քիչ էլ սպասեք, 1 տարի նոր ենք աշխատում, արդեն տարուկեսը սա հայրենիքը եւ այս հայրենիքը ձեր համար որբի գլուխ չի, որ վարսավիրություն սովորեք։ Ես հարգում եմ էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարի դիմումը։ Այո, պետք է դիմում գրել եւ դուրս գալ կառավարման համակարգից, եթե չես տիրապետում կառավարման մշակույթը, եւ պետք չի դրա համար հատուկ ժամանակահատված, պետք է զգալ դու քո տեղում ես թե ոչ։ Կոչ եմ անում կառավարությունը արդյունավետ եւ թափանցիկ գործունեություն իրականացնի, որովհետեւ մենք իսկապես լիարժեք իրականացնելու ենք վերահսկողության մեր ողջ գործիքակազմը։